Սա բացիկի մեծության երկու կողմից գրառումներով առանց ծրար ճամփորդող թղթի կտոր է։ Այն կարող է հազարավոր կիլոմետրեր անցնել աշխարհով մեկ, հատելով սահմաններ, ենթարկվելով փորձությունների, ճանապարհ հարթելով նույնիսկ անելանելի իրավիճակներում։ Իր հասցեատիրոջը հասնելով, այն յուրահատուկ ուղերձ է փոխանցում։ Տղաս, այսքան տարիներ անց ես գտել եմ քեզ։ Ամեն տարի բազմաթիվ հոգատար ձեռքերի և խիզախ քայլերի շնորհիվ Կարմիր խաչի հազարավոր նամակներ հասնում են հակամարտությունների, արտագաղթի և բնական աղետների հետևանքով միմյանցից բաժանված ընտանիքներին և ազատազրկված անձանց։ Երբեմն ամիսներ կամ տարիներ են պահանջվում նամակները հանձնելու համար, սակայն մենք երբեք չենք նահանջում։ Ամեն վերամիավորված ընտանիք մեծ ձեռքբերում է։